1.5 միլիոն Vivaro նարդու զարիվերու, կաղա նարդու կեշխաղերը, Vivaro։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր մեր հերթական մարզային խորհրդակցությունը տեղի ունենում Սյունիքի մարզում 44 օրյա պատերազմից հետո Սյունիքի մարզի շուրջ առավել ևս անվտանգային վիճակի իրադրության փոփոխություն ունենք եւ այդ իրադրությունը ել ավելի սրվում է Ադրբեջանի ղեկավարության կողմից արվող սադրիչ եւ անկանոն հայտարարություններով, հակասական հայտարարություններով, ընդ որում ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ այդ հայտարարությունները հակասում են մեկը մյուսին, մի կողմից Ադրբեջանի ղեկավարությունը հայտարարում է, թե Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ եւ ակնկալիքներ չունի, մյուս կողմից հայտարարում է ուժով Զանգեզուրի միջանցք բացելու մասին, այսօր էլ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը ստիպված էր հերքել Ադրբեջանի ղեկավարին, ասելով, որ խոսք չկա Հայաստանի տարածքի նկատմամբ ոտնձգությունների վերաբերյալ, այնուամենայնիվ իմ գնահատական այն է, որ այդ հայտարարությունները սադրիչ են եւ դրանք պետք է արժանանան պատշաճ ուշադրության եւ արձագանքի եւ պատշաճ հակազդեցության, այդ թվում միջազգային հարթակներում մեր երկրի դիվանագիտական առաքելությունների կողմից։ Բայց մյուս կողմից ուզում եմ ընդգծել հետեւյալը, կրկին անգամ ուզում եմ ընդգծել, որպեսզի շահարկումների տեղիք չտանք, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ոչ Զանգեզուր, ոչ Սյունիք, ոչ Միջանցք արտահայտություններ չկան, խոսք է գնում տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին եւ հոկտեմբերի ներողություն հունվարի 11-ի մոսկովյան հայտարարությամբ մենք հստակ արձանագրել ենք եւ մեկնաբանել ենք, թե ինչ պիտի տեղի ունենա տարածաշրջանի կոմունիկացիոն հաղորդակցության ուղիների բացում։ Եթե Ադրբեջանը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, ուրեմն այդ նույն տրամաբանությամբ Հայաստանը կարող է խոսել Նախիջևանի միջանցքի մասին, հյուսիսադրբեջանական միջանցքի մասին, որովհետև Ադրբեջանը ըստ այդ պայմանավորվածության եւ գրավոր հրապարակված փաստաթղթերի կարող է արժանանալ, կարող է ստանալ միայն այնպիսի չակերտավոր միջանցք, ինչպես Հայաստանը կստանա Ադրբեջանի տարածքով, այդ թվում Նախիջևանի տարածքով եւ բուն Ադրբեջանի տարածքով եւ Նախիջևանի տարածքով, իսկ կոմունիկացիաների բացումը բոլորովին ուրիշ խնդիր է, բայց այնուամենայնիվ, եթե անկեղծ լինեմ, իմ մեկնաբանությունն այն է, որ Ադրբեջանի ղեկավարությունը նման սադրիչ հայտարարություններով պարզապես ուզում է վիժեցնել գործընթացը։ Այսինքն ըստ էության ուզում է ետ կանգնել պայմանավորվածություններից, լարելով, սրելով իրավիճակը տարածաշրջանում եւ ըստ էության շարունակելու համար Հայաստանի շրջափակման քաղաքականությունը։ Ես քանի որ նախկինում ամբողջական առիթ չի եղել, ես ուզում եմ նաեւ խոսել Սյունիքի այն սահմանագծի մասին, որը մենք ունենք, ինչ է տեղի ունեցել։ Գիտեք, 44 օրյա պատերազմը ցավոք սրտի մեզ համար այն ընթացքը չի ունեցել, որը մենք կարող էինք ակնկալել։ Եվ մի իրավիճակում, երբ որ մեր պաշտպանական կարողությունները բավարար եւ պատշաճ չէին, ըստ էության որոշում է կայացվել Սյունիքի սահմանագիծը համապատասխանեցնել հավաքական անվտանգության պայմանագրի սահմանագծին, որտեղի մենք այդտեղ կոլեկտիվ անվտանգության համակարգերը կարողանանք աշխատացնել։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, շատ քննարկվում է հայ-ռուսական ռազմավարական եւ ռազմաքաղաքական դաշինքը, ելի ուզում եմ ընդգծել, որ հայ-ռուսական ռազմաքաղաքական դաշինքը տարածվել է համենայն դեպս հիմա կա նաեւ այլ գործոն, իհարկե ռուս խաղաղապահների գործոնը Լեռնային Ղարաբաղում, Արցախում
մինչև այդ եւ Հայաստանի մասով մինչև այս պահն էլ ռուս-հայկական ռազմաքաղաքական դաշինքը տարածվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանները ներառյալ եւ այդ սահմաններից ներս։ Իսկ ինչպիսին են այդ սահմանները։ Հատուկ ուզում եմ ընդգծել, որ այդ սահմանները Հայաստանի Հանրապետությունը ինքը որոշել է եւ տեղորոշել է, արդեն դրա մասին բազմիցս խոսել եմ, Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով ընդունված 2010 թվականի մայիսի 24-ին, որտեղ վարչական սահմաններն են նշվել։ Հիմա այդ օրենքի հավելվածից ինչ են կարդում, ինչ են սահմանել։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Շուռնուղ գյուղական համայնքի վարչական սահմանների նկարագրությունը։ Շուռնուղ գյուղական համայնքը գտնվում է մարզի արևելյան մասում։ Համայնքը հյուսիսից ԱԲ հատվածով սահմանակից է պետական սահմանին փակագծերում Ադրբեջանական Հանրապետություն։ Հաջորդ պարբերությունը Շուռնուղ պետական սահման փակագծերում Ադրբեջանի Հանրապետություն սահմանակիցը ԱԲ հատվածով սահմանակիցը համընկնում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանի հետ։ Հաջորդ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Որոտան գյուղական համայնքի վարչական սահմանների նկարագրությունը։ ԲԳ հատվածով սահմանագիծը համընկնում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության պետական սահմանի հետ։ Սա շատ կարևոր է ընդգծել, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը ինքը 2010 թվականին ընդունված օրենքով նկարագրել է իր տարածքը, որտեղ հավաքական անվտանգության պայմանագիրը գործում է։ Ուշադրություն եմ ուզում բոլորիս հրավիրել, որ չի նշվել, որ սահմանագիծը համընկնում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության սահմաններին։ Այլ գրվել է, որ սահմանագիծը համընկնում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի պետական սահմանի հետ։ Եվ սրանք են այն իրողությունները շղթայական, որոնք բերել են այսօրվա ըստ էության ստատուս քվոյի։ Բայց այնուամենայնիվ մեր խնդիրը հետեւյալն է, եւ ես ուզում եմ ընդգծել, որ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության սահմանների եւ մասնավորապես Սյունիքի մարզի սահմանների պահպանության եւ անվտանգության մակարդակը պետք է բարձրացնել, հարցը պետք է բաժանել երկու մասի։ Առաջինը սահմանի պահպանությունը, երկրորդը երկրի անվտանգության պաշտպանությունը։ Սահմանային անվտանգությունը, ինչպես մենք արդեն պայմանավորվել ենք եւ կայացրել ենք համապատասխան որոշումներ, պետք է իրականացնեն ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը, իսկ արդեն անվտանգային հարցերով բնականաբար մեր բանակը, մեր զինված ուժերը։ Ես ուզում եմ ելի ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում արդեն իսկ սկսվել է զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ ծրագիր, եւ այդ ծրագիրը մենք իրականացնում ենք Ռուսաստանի Դաշնության հետ, եւ մենք պետք է այդ ծրագրի իրականացման եւ բարեփոխումների համատեքստում հաշվի առնենք եւ հաշվի նստենք այն բոլոր հետեւությունների հետ, որոնց հետ առերեսվել ենք 44-օրյա պատերազմի ընթացքում։ Այո, մենք պետք է ունենանք ուժեղ բանակ, մենք պետք է ունենանք այնպիսի բանակ, որը լինի արժանի դաշնակից եւ նաեւ Հայաստանի Հանրապետության անվտանգության եւ տարածքային ամբողջականության հիմնական երաշխավորը եւ այս ճանապարհին Հայաստանի Հանրապետությանը որևէ մեկը չի կարող կանգնեցնել, առավել եւս, որ մենք մեր ռազմաքաղաքական դաշնակցային հարաբերությունների համատեքստում նաեւ մենք անվտանգային որոշակի պարտավորություններ ունենք նաեւ տարածաշրջանային նշանակության։ Ես ուզում եմ ընդգծել, որ երբ որ խոսում ենք դաշնակցային պարտավորությունների մասին, ոչ միայն մեր նկատմամբ կան պարտավորություններ, այլև մենք նույնպես ունենք պարտավորություններ եւ այս համատեքստում այդ պարտավորությունները լիարժեք մենք պետք է ի վիճակի լինենք կարողանանք կատարել եւ զինված ուժերի բարեփոխումները պիտի տեղավորվեն նաեւ այս տրամաբանության մեջ։ Շատ կարեւոր է, որ մենք ընդգծենք, որ Սյունիքի սոցիալ-տնտեսական հարցերը նույնպես գտնվում են մեր ուշադրության կենտրոնում։ Գիտեք, որ Սյունիքի հարցերով զբաղվող աշխատանքային խումբ է ստեղծել, այդ աշխատանքային խումբը կայացրել է որոշումներ արդեն իսկ տեղի է ունենում առաջին ծրագրերի իրականացումը, ծրագիր է իրականացում բնականաշինության Շուռնուղ համայնքում,
մենք բնակարանների կառուցում ենք, չէ, այնտեղ մեկնարկում։ Եվ ես էլի ուզում եմ ընդգծել մի կարևոր փաստ, եթե ես չեմ սխալվում, անկախությունից ի վեր, ինչպես օրինակ Տավուշի մարզի Չինարի գյուղում, այնպես էլ Սյունիքի մարզի Շուռնուղ գյուղում տուն չի կառուցվել։ Ես ճիշտ գիտեմ այս տեղեկատվությունը։ Այսինքն անկախությունից ի վեր Շուռնուղ համայնքում տուն չի կառուցվել։ Եվ սա իհարկե շատ տխուր փաստ է, եւ շատ տխուր է փաստը, որ մենք տնաշինության ծրագիրը սկսում ենք ահա այս իրավիճակում եւ այս առիթով, եւ մենք շարունակելու ենք նաեւ սոցիալ-տնտեսական ծրագրերի իրականացումը Սյունիքի մարզում եւ այս համատեքստում մեզ համար չափազանց կարեւոր է անդրադարձ կատարել նաեւ այն հարցին, թե մասնավորապես հանքարդյունաբերության ոլորտում մենք ինչ բարեփոխումներ ունենք իրականացնելու, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, հասարակությունը համոզված լինի, որ ազգային հարստությունից իրեն հասանելիք պատշաճ բաժնեմաս է ստանում, պատշաճ չափաբաժին է ստանում եւ ոչ թե դա այնուամենայնիվ գտնվում է անձանց վերահսկողության տիրույթում։ Ես ուզում եմ անդրադառնալ նաեւ այսօր Մեղրիում տեղի ունեցած միջադեպին։ Հստակ է, որ տեղի է ունեցել օրենքի խախտում եւ ես ակնկալում եմ, որ հանրապետության իրավապահ մարմինները շատ հստակ եւ կոշտ կերպով կարձագանքեն, որովհետեւ չի կարելի թույլ տալ, որ փոքր խմբակ մարդկանց ուղակի ստեղծի տպավորություն, այսինքն անկախ տպավորությունից չի կարելի թույլ տալ, որ անպատժելիության մթնոլորտ գոյություն ունենա Հայաստանի Հանրապետությունում եւ պարոն Աբազյան, պարոն Ղազարյան, դուք հիմա այստեղ եք եւ ես ակնկալում եմ, որ շատ կտրուկ եւ հատուկ գործողություններով այս հարցը կլուծվի եւ մեղավորները հանրության համար տեսանելի ձևով կկանչվեն պատասխանատվության։ Քննչական կոմիտեի ներկայացուցիչ էստեղ, այո, դուք ինչ գործողություններ եք արել։ Այս պահին Ինչ հատրված։ Դատախազության կողմից հանրահավաքական հոսպիտալի նախապատրաստում եւ հասարակական ներկայացնումներ ապրիական գործի կշռում արդեն հասկանում է։ Ինչ հանրահավաքական։ Դեպքի հետ կապված վարչապետ մամուլի հաղորդագրությունները համապատասխանաբար հանվել են երկու վարդել են գործականություն 171-171 ընթացներով քրեական դատավարության նախատեսված ընթացքը որոշելու այս պայմանությամբ արդեն քրեականորեն ստի 288 օրվացի 3-րդ մասի հատկանիշներով հարուցված է քրեական գործը Արդեն իսկ հարուցված է։ Արդեն իսկ այս պայմանությամբ հարուցված է, պետք է ուղղարկվի արդեն քննչական կոմիտեի գործականությունից։ Շատ լավ, շատ լավ։ Ես կարծում եմ օպերատիվ կազմակերպել հիմա այս պայն որևէ գործողություն արվում է, բայց ես կարծում եմ, որ մեր իրավապահ մարմինների ներկայացուցիչները այստեղ ներկա են, մենք կարող ենք իրենց ազատել այս խորհրդակցությանը մասնակցելուց, որպեսզի իրանք գնան, իրանք աշխատանքով զբաղվեն եւ մենք մեր հետագա օրակարգով քննարկումները կանենք։ Պարոն Աբազյան, դուք ձեր այստեղի տեղի կառույցի ներկայացուցիչների հետ, պարոն Ղազարյան, դուք եւ դուք էլ կարծում եմ գնացեք եւ զբաղվեք այդ հարցերով։